Առաջի օրը ո՞նց անցավ սեպտեմբերի 1-ին։ Այդու մինչև կանգնած էինք, այսինքն ես արդեն քրդնեցի, շոկեցի, ծաղիկներս թորոմեցին։ Լուրջ ես ասում, թորոմեցին։ Այդքան շոկ էր։ Հա։ Խաշ դասատուն փաստորեն ծաղիկ ստացավ։ Ստացավ, տվել է։ Լավա գոնա ինքը ջրի մեջ գնաց։ Մտցրեց իսկ ի՞նչ ծաղիկ էի կարել։ Բանը չեմ հիշում, բայց հեսա փորձեմ հիշեմ։ Այդ թուշիկը տովա պաչե։ Այն մյուս կոմը։ Այն մյուս կոմը։ Ինչ էլ երկար էլ ամազերդ երկար էլ։ Ասում եմ, միկրոֆոնն էլ շատ վատ էր աշխատում, ոչ մի բան մենք չէինք հասկանում, այսինքն։ Համար ոչ մի բան չէր երևում։ Այսինքն ես պետք է այսպես դռնեի, բայց մեկը բան չէր երևում։ Ես որ բոբշե եմ գրգիր։ Մի խոսքով առաջի օրը հայտագրգիր չէր, շոկ կրակ էր, հա, ու ծաղկներն է թորումեցին։ Ой, какие у тебя впечатления? Համար սկսեցին բարձր դասարաններից փոքր փոխանակ սկսեին փոքր։ Շատ է։ Այնտեղ ահա։ Ինձ մի ծիծաղած շա կամերան գնում գալիս է։ Դե լավ, սկսեցինք, վсё։ Բարև ձեզ, սիրելի դիտողներ։ Շնորհավորում եմ նոր ուսումնական տարին։ Գիտելիքների օրը սեպտեմբերի 1, այսօր սեպտեմբերի 1-ը, չի 3-ն է։ Ես խնդրել եմ իմ Զարմուհուն Թամարային մի քանի բան պատմի դպրոցից եւ գրքերից։ Ողջունիր Թամարիկ ջան։ Բայ։ Բոլորին, հա։ Մենք ինչ ենք նայում Թամարա ջան։ Այս գրքերը որ տվել են։ Մաթեմատիկայի գրքերը։ Ուհ։ Սա դու ցույց տու, ես նկարեմ միայն։ Սա Արինայի մաթեմատիկայի գիրքն է։ Առաջին դասարանի գիրքն է։ Իսկ սա իմ մաթեմատիկայի գիրքն է։ Երբ մոտեցնենք, տեսնեն։ Հա։ Եվ ինձ թվում է, որ այստեղային իրանք գերշացրել են։ Ուհ։ Որովհետև քեզ դուր չի գալ այս տղան։ Ինչե՞։ Դու կպահես, ես մենակ նկարեմ, դու պահի։ Իմ ժամանակը ավելի սիրուն էր, այսինքն ես հաստատ ավելի սիրուն եմ, քան թե ես ինչ որ պոնջ։ Առաջի դասարանի եւ երրորդ դասարանի գիրքը գրեթե իրար նման են։ Իսկ էլ ի՞նչ գրքեր են տվել ու ընդհանրապես ի՞նչ նոր ամուսություն կա։ Դուք պետք է այս կորոնայի հետ կապված ամեն օր գնաք, թե օրը մեջ։ Ես գնալու եմ օրը մեջ, իսկ Արինան ամեն օր։ Ամեն օր։ Հա, Արինան ամեն օր, ես օրը մեջ։ Իսկ մի շաբաթվանից ասացին, որ դու էլ ես գնալու ամեն օր։ Ես չգին։ Չէ, չգիտե։ Հա, լավ։ Չորա։ Դե ցույց տաս ինչ գրքեր կան առաջի դասանցների։ Ահա։ Ես մեր ծանր պայուսակը մի ոպե վեր էստեղ։ Տեսեք ինչ ծանր պայուսակը մեր առաջի դասանցու, հա։ Պայուսակը։ Տեսեք դուր ինչ կա։ Շատ մի սխմի, որտեղ համակարգիչ են տեղը։ Մեր նկարելու տեղը նեղա, սիրելի հեռուստադիտողներ, բայց որոշեցինք, որ պետքա գիտելիքներին Այվենարանն է։ Հա։ Բավական չի փոխվել։ Փոխիկներ են, չէ՞, ինչ որ։ Բայց էս մի ոպե էսպես բաթի, որ լույսը երևա։ Հա, բացի տեսնենք ինչ է։ Պարզվում է, ամեն մեկը իր անունը ունի, բացի Թամարին երրորդ դասանում է արդեն, իսկ Արինան մեր առաջի դասան գնաց։ Հայտնի մարդկանց է։ Վազգեն առաջին կաթողիկոսն է, Վիկտոր Համբարձումյանը, ֆիզիկոս եւ գրող Սիլվա Կապուտիկյանը։ Դե մի հատ այն էջը ցույց տուր։ Էսպես մահի վրա։ Եվ պատմի։ Ով ով է։ Ստեղ Անին է նկարած։ Ստեղ Պեպեն։ Պեպենը։ Նա վերջումն է Պեպենը, չէ՞։ Պեպենն է, հա։ Հիմա ցույց տանք։ Ստեղ Տոտոն է։ Տոտոն թութակ է։ Շունիկ Շեկոն։ Շունիկն է, Շեկոն։ Իստեղ այն ինչ է։ Արա։
Օհ, հələ տեսեք ինչ նշան ունի արան վրան։ Արիացիների նշանը։ Օհ, չէի՞ն նկատել, իսկ այստեղ ժայռապատկերների պետրոգլիֆների տեսքը կա հայկական նախշերով։ Հավանեցի եւ Արարատյան դաշտավայրը, չէ՞։ Եվ լեռն էլ կա։ Աղջիկների տղաներին արդեն կարականն արդեն կապ չունի։ Հա, այդպես են, հա, ձեզ հանձնարարում, որ անուններ դնեք։ Իսկ դու գիտես, չէ՞, ինչ սարեր են այդ երկու լեռները։ Ո՞րն են, ասա։ Երկու անուն ունեն։ Ես գիտեմ։ Սա Սիսնա։ Մասիսա։ Այո։ Իսկ գետը գիտես, որ գետն է։ Տես մի հատված է, այստեղ գետն է, այստեղ էլ խոր վիրապն է, որտեղ Գրիգոր լուսավորիչն է պահվել։ Արաքս գետն է։ Մենք գնացել ենք միասին Թամարա խոր վիրապ։ Ուրեմն չես հիշում, եթե չէ գնացած լինեիք կհիշես։ Էլ ինչ կա առաջի դասարանցու այբուբենում։ Էլի այսպեսի նկարը։ Շատ հետաքրքիր նախշազարդված գիրք է։ Աղջիկը բռնում է նույն այս այբենարանը։ Հա, ինքը այբենարանով գնում է դասի եւ ունի ընտանի կենդաններ, եւ շուն էլ ունի, եւ կատու էլ ունի։ Մյուսը ցույց տուր։ Էլ ինչ կա։ Ու շատ հետաքրքիր է, որ այդ արիացի նշանը կա բոլորտեղ։ Շատ հետաքրքիր է։ Նույն գեստերով, հա, ընտանիքն է, տատիկ, պապիկ, այսինքն այս հին մեր այբուբենի նմանակն է, չէ՞։ Քո ժամանակ 2 տարի, 3 տարի առաջ ուրիշ էր այբուբենը։ Չէ, նույն ձև էր։ Հա, նույնն էր։ Միայն այն մաթեմատիկան է փոխվել։ Մաթեմն էլ sense չի փոխվում, մենակ այդ հերոսները էլ մի քիչ դեմքերը գեղեցել են ազնիկի։ Հա, եթե sense այս նկարները վերջացնենք, ուրեմն կգան տարերը, ես չի գտա։ Հա, մի քիչ արագ ցույց տուր, էլ ինչ կա։ Որը չես է։ Նա արդեն տարերն են գրվում։ Բարերը։ Ստեղ կա կարմիր վանդակի մեջ ձայնավորներն են, իսկ կապույտ վանդակների մեջ բաղաձայները։ Ստեղ վանկերով կար ցույցատված, որ կարելի է կարդալ վանկերով։ Նկարներ են շատ։ Հետո տենց արդեն տարերը գնում են։ Էլ ինչ կա։ Իսկ գրքի մեջ կարելի է գրել։ Հա, ստեղ շեշտն եք սովորում, ստորակետը, այսինքն կետադրությունն էլ պետք է։ Կարելի է, բայց հետո պետք է ջնջել։ Հա, մատիտով կարելի է։ Մատիտով կարելի է, գրիչով չէ արդեն։ Իսկ դու անգիր գիտես այբուբենը։ Հիշում ես, կարող ես ասել, որ այբուբենը գիտես, ԱԲԳ-ն թե այբենգիմը։ Երկուսն են։ Ավի միասին ասենք այբենգիմը։ Այբենգիմ դա եչ զա է ըտ թո ժե ինի լու խե ծա կե հո ծա հատ ծե մեն հի նու շա վո չա վե ջե ռաս է վե դյում ջե ծո յում պյուր կե եվ օֆ է։ Բրավո։ Որովհետև մեր ամեն մի տարը ունի իր անունը, ան ուղակի աչի, այլ ինչ է, այբ, այո, բեն, այբն է։ Իրանք հետ սովորելու են արդեն այբ, Արինան էլ է սովորելու դա, հա, արդեն պարտադիր է, մեր ժամանակ պարտադիր չէր, ու մեր ժամանակ մի երգիչ կար, Մարտին Գյորգանսը, որը երգում էր այբենգի, դա էծա, է ըտա, ռինլյում, այդտենց երգում էր, հայրեն է, հայրեն, նանանանանան, ապսոս յութուբը պագում է այդ երգերը, թե չէ կդնեի, անընդհատ ինչ-որ խնդիր է ծագում։ Ստեղ արդեն գարիսյան մոտանավորն է։ Պստլիկ բալերը, պստլիկ բալ, ոմ, մենք մեր պապիկի հողամասում ունենք բալենիներ և շատ ենք սիրում, չէ, բալի ինչը, կոմպոտը։ Լավ, էլ ինչ կա, հայբենարում,
Այսինքն ոչ մի նորամուծություն չկա։ Չէ, նույնն եմ ընդացել։ Լավ, դե մեկ էլ վերջում շատ հետաքրքիր բան էր, ուզում եմ անպայման ցույց տաս, որ կտրելու հնար, ես չեմ կարող համնկարել, դու պատմի։ Ստեղ սենց իրան դասատուն ասելու է, այսինքն ուսուցիչը, որ իրան պետք է ստեղ կտրեն ամեն ինչ և դնեն, այսինքն, բայց մենակ ես երկու ես էջն ա կարելի, որովհետև մյուսները արդեն կտրել պետք չի։ Իսկ որ կտրում ես, ի՞նչ ես հետո անելու, իմաստը ո՞րն է դրա։ Կտրում ենք, հետո կպցնելու ենք էջերին, էլի։ Իրանց ասելու է ուսուցիչը, որտեղ կպցնեն։ Ի՞նչ գեղեցիկ էլ նկարազարդ է։ Լավ, հիմա հեղինակը Քյուրքչյան և Տեր Գրիգորյանն են։ Նկարիչներ Սուսաննա Այվազյանը, վատ նկարիչ չի։ Արի դնենք, մեկ էլ տեսնենք, էլ ինչ կա այստեղ։ Հա, այստեղ տեխնոլոգիայի գիրքը, որը ես երբեք չեմ տեսել, մեր ժամանակ տեխնոլոգիայի գիրք չի եղել։ Տեխնոլոգիայի գիրքա դրա, այսինքն։ Առաջի դասն։ Մի քիչ հետ կգնաս, որ կամերան կարողանա ֆոկուս բռնի, հա։ Մի րոպե, բռնեց։ Բացատրի ինչ է։ Տեխնոլոգիայի գիրք տետրե, սենց ասեմ, որ բացում ենք, սկզում սենց նկարներ են։ Բայց հոտ առնում ես, մի տեսակ ներքի հոտը ինչ ուժեղ ա։ Ա, դե, էտի մոտ մի քիչ քիչ էր եղել, բայց ոչ ոչ։ Քոնթ ավելի քիչ էր հոտը։ Այսինքն էստեղ ինչ ա բացատրում, էնտեղ լողանալներ սովորեցնում, էսպես պահի, էստեղ ովքեր են դրանք պատրաստել, հա, մասնագիտություններն են սովորեցնում, հետո էլ ինչ կա։ Ստեղ էս նկարները արդեն իրանք էս լարի վանելու են։ Հա, գունավոր թղթերով ինչ կարել է անել։ Ստեղ էս պրիբորներն ասենք։ Ինչ իրանք արդեն սկսել է։ Այդ դու ես միայն տեսնում, ես կողմ թեքի, որ բոլորը տեսնեն։ Ու, տերևներով ինչ կարելի անեն։ Հա, տերևներով էլ է կարելի։ Մենք կարել ենք։ Ինչ սիրուն ա։ Տերևներից կարելի է սարվել։ Բայց ներքի հոտը միևնույն ա, շատ ուժեղ է։ Հետո, սերմերով ինչ-որ մի բան, այսինքն ձեռագործություն են սովորացնում։ Ահա, լավ, էտ է հասկանալի ա, ինչ կարելի անել։ Հեսա, այստեղից արդեն Զարմուհում ա, հա, սունկ են սարքելու։ Եվ այստեղ գործնական աշխատանքը կպցնում են։ Ինչ պատրաստել են, արդեն թունավոր սունկ ա։ Իսկ գունավոր թղթեր վեճը կա, թե պետք է առանձին առնել։ Մեջ պետք որ լիներ։ Օ՜, շատ լավ է։ Տեսնում ես, ինչ ասես, որ հորինել են։ Իսկ մեր ժամանակ առանձին էինք մենք առնում։ Լավ, սա ցավ թելերով ինչ որ բան է, տես։ Հա, դե այդ արդեն վերջում։ Հա։ Լավ, հիմա դիր հələ տեսնենք էլ ինչ կա։ Այբենարանը նայել ենք, սա տետրն է, հələ ցույց տուր տետրը։ Այբենարանի տետրն է։ Մեջը նկարում է, սենց, ասում են նի բան չկա։ Գծիր եմ գունավորիր։ Առաջի դասարանն է, որ հլա Արինան չհասցրեց։ Մեր Արինան հիմա այս պահին գնացել է բալետի, իր դասն է։ Ստեղ գրիչը ոնց է։ Մենք զբաղվում ենք, հա, իրա դասը գրքեր է ուսումնասիրելով, առաջին դասարանը ինչ գրքեր են տալիս։ Գրիչ ճիշտ է տալիս։ Ոնց ճիշտ բռնել, հա։ Հա, պետք է։ Գրիչը շատ ճիշտ բան ա։ Այդտեղ գծերը շատ սիրուն ա։ Այս կողմ պահի ա, այսենց, այսպես։ Հա, ասում։ Այդտեղ գծերը պետք ա միացնի։ Ուշո շատ հետաքրքիր տետր ա, իմ կարծիքով շատ հավես ա։ Ձեր ժամանակ էլ էր, հա։ Եղել ա։ Նույնն էր։ Մի խոսքով մենակ այն տղան ա տարբեր, հիմա արի անցնենք այդ տղային, որտև արդեն մեր ինտրիգան հենց այդ տղան էր, չէիր հավանել։ Ուստեղ պլաստիլին կար մեկ է։ Հա, ճիշտ ա, մեկ էլ, հա, ծեփան կա, ծեփան։ Այդ ծեփանով ուր ա, տորտիկ էր սարքել արի միջքան։ Այդի տորտիկ էր, թե ես իգավիկ։ Չէ, տորտիկ էր։ Ես բայց բավականին ծանր
բանա։ Սս պարսակը դա դա կերնի։ 90 կիլո կլինի։ Ես էլ քո պարսակն ա։ Ես էլ իմ պարսակն ա։ Ես սսակը բերեմ։ Ուհու։ Ջուրը պարտադիր։ Դուք էլ եք ջուրը դնում։ Ուհու։ Ու։ Բեր մոտիկը լտե որ տորտիկը։ Տորտիկ, մորտիկ, բալաբորտիկ։ Դե, հիմա էլ էս տա, սացրից դուր։ Այսպես, այնտեղ կանգնի, այստեղից լավ կնկարվի։ Ինչ է։ Հա, այստեղ կանգնի, այստեղ։ Իրոպը։ Այս ինչ։ Ուրիշտում։ Բրդինքում, աթորը, անցար։ Ահա, այտեղ լավ է շատ լույսավորությունը։ Հիմա ցույց տուր։ Տանի։ Դեմքը ինչ։ Մաթեմատիկայի գիրքն է։ Մաթեմատիկայի, հա։ Ահա։ Բայց մենք մատերը տար տեսնեմ էլի, դրա տարբերությունը որն է։ Մենք պետքա հաշվի առնենք երեխաների կարծիքը։ Մի հատ մատիկներ տարենքում, հələ մեծացնեմ, ի՞նչ տարբերություն, որ դուրը չի եկել։ Ի՞նչ։ Բայց որ ճիշտ ասեմ, երկուսն էլ նույնն է։ Այսինքն քո կարծիքը սուբյեկտիվ է, Թամարիկ ջան։ Նույնն է չի։ Ինչն է տարբեր դեր, բացատրի իմանամ։ Իմ առաջին տետրները պաչսի սենց, դե մենակ ես տղան է տարբերվում, մեջի բարյուսները, տենց ուրիշ տարբերվող բան ինձ թվում է մեջ չկա, բայց ես չեմ է պացնել։ Միատ կբացատրես, ինչ առաջի դասանցիների գրքում մաթեմատիկայի ինչ կա, ու ես տեսա վերևը նաև քանոն կա, այսինքն հեսա, կարելի է օգտագործել։ Հա, որպես կանոն, մի քիչ մոտիկ բեր կամերային։ Հա, մի տետրի վրա կա համարնայի։ Հա, բացի լը տեսնենք ինչ կա։ Ամեն ես իրա տետրը, գիրքը, ոչում, իվ ավելի մի քիչ մեծ անենք։ Հա, նաև ոզնիներ կան։ Լավ, կարևորը գիտելիքներն այի վերջո։ Հա, մի բան էլ մոռացա, ես չեմ ասել սկզբից, որ դու գովասանակիր ես ստացել, գերազանցիկ աշակերտս, Թամարա Կիրակոսյանը, շնորհավորում եմ և քեզ մաղթում եմ, ինչպես նաև բոլոր երեխաներին, ուսման մեջ հաջողություններ։ Մերսի։ Դու բացի դպրոցից նաև գնում ես գիմնաստիկայի, չէ՞։ Բայց հետագայում էլ ինչ ես ուզում, լողի եք, չէ՞, ուզում գնալ էլ ինչ։ Հա, գնալու, օյ։ Գնալու։ Ու նաև այս տարի դուք ֆիզկուլտուրա եք անում, հիմա դու ֆիզկուլտուրայի շորերն ես հագել, հələ ցույց տու, սև շորտիկներ ա ու մայեջկան։ Դե արի մոտիկ։ Հա, կոշիկներն էլ փափուկ։ Ինչ եք անում ֆիզկուլտուրային։ Դե ֆիզկուլտենի պատի անում։ Հա, շատ լավ պատասխաներ։ Հորակույնը լրագրող լիներով քեզ հարցը տալի, որ խոսա։ Դանիջում բաներ ենք անում, էլի վազում ենք, տրինիրովկա ենք անում, ոչ մի տեղ բաներ։ Իսկ խաղեր խաղում եք, ինչ որ բասկետբոլ, վոլեյբոլ, թե հլը չէ։ Տենց, չէ, ոնց էր սովորական խաղեր ասենք, այս դե բախկովոց ինչ ենելի որ ասենք։ Քանի հոգի ունեք ձեր դասանում։ Լրիվ չէ դասերնը, 32։ 32, քանի աղջիկ ու տղա։ Աղջիկ ու տղան չեմ հիշում, պետք է հիշեմ։ Աղջիկներն են շատ թե տղաները։ Հա, աղջիկները ավելի շատ։ Իսկ Ռաֆայելի, մեր Ռաֆայելի դպրոցում են 5 աղջիկ են, 25-ը տղա, չէ՞։ Հա։ 30 հոգի են իրենց մոտ։ Լավ։ Հա, բացեմ։ Հա, բացի ու ասա ինչ կմաղթես ուսումնական տարում մեր բաժանորդների երեխաներին։ Շատ հավես գիրքես կզում իրանք ծանոթանում եմ։ Ահա։ Բարև, ես Այգն եմ։ Բարև, ես Այգն եմ։ Ես անունն եմ, ես Սելանին եմ։ Ակարակն եմ, քանի հարմար։ Հա, ու ինչ սրանք այն թվերն են, որոնք դու պետք է սովորես այդ դասագիրք տետրում։ Հա, ինքը դասագիրք տետր է։ Հա, այսինք մեջը կարելի է գրել։ Իսկ դու գիտես մեր ժամանակ չէր կարելի գրել։ Մեր դա Այստեղ երևի իրենք արդեն արել են։ Մեզ մոտ, հա, առանձիներ։ Արդեն ստեղ։ Արդեն հենա հաշվում են մարդիկ։ Եվ հետաքրքիր էր, որ բոլոր գրքերը հիմա գրում են, որ վաճառքի ենթակա չի։
Այս մեկը գրած չի։ Հա, ես գնում։ Այն Այբենարանի վրա այդպես էր գրած։ Ա, ես գիտեմ, հեսա հանեմ չի։ Չէ, էլ մի հանի։ Լավ, քանի որ կորոնավիրուս էր, դուք դպրոց չեք գնում, որն ես նախընտրում, դպրոց գնալը թե օնլայն դասանելը։ Դպրոց գնալը ինձ թվում է ավելի հավես։ Չես ուզի, չէ, էլ տանը նստեք, այդ հոգնում էիր, չէ։ Այն ֆիզկուլտի դասին բավական հավես։ Հավես է։ Ոբսը հավես չի, ասում եմ սենց օնլայն։ Որովհետեւ օնլայն անում եք։ Հա, անում ենք, բայց այդքան է հավես չէր։ Դահլիճը ավելի մեծ է, համել բոլորով ենք անում, ավելի հավես էր, ավելի հետաքրքիր։ Իսկ սենց մենակով տունը այդքան է չէր։ Հա, հիշում եմ, շատ վատ էր։ Հա, ֆիզիկապես էլ հեչել չէր սկոպվում։ Մեկը դուք առանձին գնում եք հեծանիվ եք, չէ՞, դրսում քշում։ Ահա։ Միևնույնն է։ Լայք դրեք, զսխմեք պատպիսկային, սենց ասեմ, զանգակին, հա, զանգակին, զսխմեք, գրեք կոմենտներ, կոմենտ չեն կարավ, որտև մանկականի մեջ է, հա, մանկականը պակում է մեկնաբանությունը, թող լայքով ասեն, հետաքրքիր էր արդյոք երեխաների մասը, չէ, մեր ես վլոգը երեխաների, ու ինչ մաղթենք, մաղթենք ուսման մեջ, հաջողություն, լավ բան էր։ Ու ակտիվ կյանք, ոչ կորոնավիրուսային։ Պակա, պակա։ Պակա։